Բարև ձեզ, ես Եվան եմ, ես MyKidz-ի համար պատրաստում եմ ձնեմարդ, ես նախապես պատրաստել եմ այսպիսի ժապավեններ, մի հատ էլ դրանից մի քիչ փոքր մեն հաստության, մի քիչ կարթվեց, հիմա մեզ պետք է սոսինձ, կուկրատ, այդ ժապավենները ու վերջ։ Առաջինը, վերցում ենք առաջինը, սոսը ընձում ենք մեջ տեղը ու դրանույն չապսից կպցում դնում ենք վրե։ Հետո նորից ենք սոսը ընձում, դնում ենք այս ինձ ու վերջինը դնում ենք այս տեսեք ինչ սիրան ստացվեց, մի հատ է, անում ենք վեզ փոքրերից, մի հատիկ ավելորդ է, վրցում ենք նույն դրա փոքրից ու հենց նույնը անում ենք, դրանցից մեկին սոսանդում ենք այս ինձ ու այս ինձ ենք անում, տեսում եք, հայ դրանույնից անում ենք այս ինձ, այս ինձ, հետո տենց շերնակելով գնում ենք, ստացվեց այսպսի շրբյակ, ոպ, պախավ, հիմա հենց նույնը մեծի հետ ենք անում, կամ էլ փոքրի հետ, սալ փորի, մի հատ է, վերցում ենք մեր փոքր գլուխը, այստեղ սոսը ընձում եք մի լավ, ու կպցնում այսպիսի կեքսի բան, ու լավ սոսը ընձում եք, մի քիչ պահեմ, վերջ, մի հատ էլ, փոքրիկ թուղթ եք վերցնում, մի հատ երբ այսպիսի բան եք անում, ինչ չապսի որոզեք, այս էլ ինձ եք անում, ու վերցնում եք մատիկ, նկարում եք աչկեր, ծեցտա մի հատ սիրուն ձև աչկերի, տեսեք, տեսեք ինչ սիրունա, ու վերջ, կտորվում եք, ու ստացվա երկու աչկի, հետո նույնը ներկում են, մյուս աչկի հետ, վերջ, հետո այդ աչկերը սոսը ընձում եք փոքր գլուխի վրա, ստացվում է շատ սիրունի մոտ, այս է ինձ, տեսեք ինչ սիրուն աստացվելի մոտ, մի հատ էլ պետք է քիչի կարնել, անպայման, մի հատ էլ որ ուզում եք մրութիկ էլ արեք, ես չեմ ուզում անել մրութիկ, բայց կարելի է մրութիկ անել բերանիկ, ես չեմ անի բերան, ես կանեմ, որ շարշիկը
շարֆիկով փակել է վերանը։ Տեսեք, ինչ սիրում է ստացվում։ Այս իրա քթիկն է։ Հիմա էլ ես սրկում եմ շարֆիկը։ Նա իրականում շարֆիկ չէ, ես կանեմ մրոտիկ իրականում։ Կներեք, որ սխալ բան է մի հատ ասել։ Այս ենց ես կանեմ ժպտացով կանեմ։ Հետո նրկում եք այս ենց, ահա ապցրան կատամիքները կլինեն, նրկում եք տակս ես տխուկ չմանում ուրախինում, բայքի թրսում, հետո սոս ընձում եք ու կպցնում նրից ուրախ։ Ой. Не знала. Ясно. Всё. Посетим сирен стацвет. Има. Менферт снумен. Марина. Макарон зрен кетикин. Ай, показать очень. Ис канемесенс. Դրան գրինելու են կոճակներ, որ ուզում եք, թաթիկներ էլ կարող եք անել, ես չեմ ուզում թաթիկներ անել, բայց դուք ինչ ուզում եք, կարող եք վրեն կպցնել, բայց ամեն ինչ չէ, կարելի է նկարել ձեռքերով կպցնել, ես էլ ձեռքերի փոխարեն, ոչ մի բան չէ, ես ինձ կլինք է, հետո ստեղս, սա վերջին բաննա, սոս ընձում ենք, կպցնում գլուխը ու վսյո, մեր ձնեմարդը պատրաստ է, տեսեք ինչ սիրում ստացվեց, կարելի մի հատ կարտոնին կպցնել ու ես ինձ անել, մի հատ էլ դրանից ունեմ, այս է բանաբանը, դրանից, սա էլ իմ ձնեմարդն է, սա էլ իմ նոր ձնեմարդն է, որ այսօր պատրաստում, հաջողություն, բանաբանը։